տարվան ենք պատրաստվում, այսօր պատրաստելու ենք բաստունն է։ Լավ մսերն ենք վերցնելու, փափուկ, իհարկե առանց ոսկորոտ։ Երբ պատրաստելուս եմ լինում բաստուրմա եւ սուջուխ, իհարկե սկզբնական բաստուրմեն եմ պատրաստում, որովհետեւ բաստուրմի համար փափուկ մսերն է պետք, լավ, իսկ սուջուխի համար իրեն մշակված մանր մունր կտորներն են վերցնում։ Սուջուխի համար այս յուղոտ եւ ջլոտ մսերն են վաղն են պատրաստելու սուջուխը, սրա հետ մեկտեղ քիչ յուղոտ մեզ եմ առնելու, պատարակաղով լավ անցքեր ենք անում, ինչքան շատ անցքեր լինի, այնքան ավելի լավ։ Հիմա պետք է դնենք աղի մեջ։ Հիմա մենք սա լավ լվանալու ենք։ Մի հատ այսպես ցամաքացնենք և դնում ենք ծանրոցի տակ։ Վերցնում եմ երկու հատ հարմար այսպես տախտակ։ Ծանրոց ենք սարքելու, պրեսի տակ դնելու համար։ Սերի կտորները շարում են։ Բարեկալուստ իմ խոհանոց, այսօր ես պատրաստում եմ սուջուխ, որ միսը պետք չէ բաստուրմի համար, այն կտորները գնացել է մեր սուջուխի համար։ Յուղոտ կտորներ եմ առել այսօր, այսպիսի մսեր է պետք, յուղոտ, մենակ տավարի միս ենք վերցնում, միսը և սխտոր է գնում, կաղամ կհանդիպենք, ասեմ ինչ համեմունքներ եմ ավելացել։ Ադնելու եմ սառը տեղ, պարտադիր չի սառնարան, մի շաբաթ պետք է ինքը մնա հասունանավում, մի օրվա մեջ պետք է մի անգամ խառնվի։ Վերցրել եմ խոզի աղիքները։ Սուրոտ պատարակաղ ենք վերցնում և անցքեր ենք անելու։ Հիմա նայեք ինչ եմ անում, կրտնակն ենք վերցնում և շատ կամանց, շատ ուժեղ չսեղմեք, ուժեղ որ սեղմեք կողքերից կպատրի, այդ անցքը նրա համար ենք անում, որ կրտնակով այսպես թեթև վրայով անց ենք կենում, որ մի քիչ տափակացնենք, օդը միջից դուրս ենք անում։ Ինչպես բաստում են ենք ծանրոցի պրեսի տակ դրել, նույնն էլ պետք է սուջուխը դնենք։ Մի օր է մնալու ծանրոցի տակ վաղը կհանդիպենք։ Կտրում եմ, դուք արդեն մոտավորապես կպատկերացնեք, ամենափոքրն եմ վերցրել, ցույց տամ, որ չի առանձնանում, շատ հեշտ, շատ լավ կտրվում է։ Չի փշրվում, շատ լավ ստացվել է։ Բարի երեկո, սիրելի ժողովուրդ, այսօր ուզում եմ պատրաստեմ տավարի խորտիկ։ Իսի կտորներ եմ պատրաստում, լավ փապկամիսն ենք վերցնում տավարի և կենտրոն տեղը պետք է անցքանեմ, սուրտանակ վերցրեք, բարակ, սպես անցքարեք, վերցնում եմ գազար։ Վերցնում եմ դանակով մի քանի տեղ այսպես ճեղքեր եմ անում, ամեն անցքի մեջ այս սխտորը այսպես մտցնեմ մեջը։
շոգի խաշելու ենք, և այստեղ ուտում են մեր պատրաստած այս զանգուրացը։ Տեսնում եք, այս երեսը մի քիչ չոր լինի, շրջում ենք, մյուս երեսն էլ այդպես կլինի։ Պանի եփի հանգցնում եմ, ծածկում եմ և թողնում եմ, կես ժամը արդեն անցավ, մի 5 րոպե այսպես մնաթող, գոնե մի քիչ գոլանա, հիմա թելերը մաքրում ենք մսի վրայից, որ դանակ ենք վերցնում։ Բարեկալուստ իմ խոհանոց, ամանորի համեղ ուտեստները շահունակվում են, այսօր ուզում եմ պատրաստեմ իշլի քյուրթա, տավարի լավ փապկամիսն է լինելու, առանց ճլերի, առանց յուղի է լինելու, իրեսա պատելու համար պետք է աղան խառնեմ, մանր ծավարը, չէ դրչել է, ուզում եմ համեմունքները լցնեմ։ Դրչեմ գոլ ջրով, այնքան ենք ջուրը լցնում, որ երեսը ծածկի, պետք է ուրչի այս ջուրը լրիվ քաշի իրեն, այս կաղամ և կհանդիպենք, երկու անգամ ենք միսը աղալու, հիմա սա փոխանցում եմ այստեղ և սոխ եմ ավելացնում շատ մանր, ինքը տրտել եմ պատրաստել, այս պատելու միսը անցքանենք, լցոնենք, սա նրբաբլիթների միջուկն է, ծույց տալու համար եմ անում, այսպես մի քիչ հափերի միջին պտտում ենք հութմատը, մի հատ անցք ենք անում և կամանց ձերկի հետ պտտում ենք, սուն են բարակացնելը, վերցնում ենք միջուկը, ինչքան տեղ է տալիս, դնում ենք, այսպես մի հատ մատ սեղմեք, թող մտնի մեջը, պատող միսը չկպնի միջուկի, խանգարի որ փակենք, այսպես կամանց ձերկի հետ ափի մեջ պտտելով, ամենահեշտ ձևն է սա, դրա համար այդպես եմ անում ձեզ ցույց տալու, ուղղել, ավելի հարթացնել, քիչ մեծ-մեծ եմ ես անում, որովհետև մենք տապակած ենք սիրում, իշլիքյուրթեն երկու պատրաստման ձև ունի, եփում ենք և կարելի է տապակել, այստեղ հեշտ է լինում ձևը տալու, երկու կողմից ծայրերից բռնում եմ, բերում կենտրոն, և հարթեցնում եմ, կամանց նուրբ կսել։ Այսօր ուզում եմ պատրաստել նրբաբլիթներ, կաթի մեկ երորդ մասն եմ լցնում, իսկ հավգիտներ ինչքան որ գնում է, բոլոր հավգիտները կաթի հետ խառնած, դուք մի անգամից ալյուրը մեկ լցնի, ես էլ չեմ լցնում ալյուրը մի անգամից, երկու բաժակն եմ լցրել, բաժակի չափն է 250 միլիգրամ, իմ երրորդ բաժակը վերջումը հարի չկհարի և կտեսնեմ, միսը աղացել եմ, երկու տեսակի միս եմ վերցրել, տավարի և խոզի, խոզը մեկ երրորդ մասն է, մի կիլո տավարի միս եմ վերցնում, 300-400 գրամ խոզի յուղով փափուկ մսերն եմ վերցնում, միսը կուղարկեմ գազօջախի վրա, ինչքան սոկ է դուրս գցել, ասեց չէ, ես ջուր ոչ մի բան չեմ խառնում հետը, հյուրը տրորիչով կտրորեմ ես, որ գնդեր չստացվեն առանձնանան ինքը, ձեռքի հետ սենց պետք է խառնեմ, ես ուզում եմ ցույց տամ մեր խմորը ոնց է ստացվում, արդեն մի հավասար զանգված է, օգնականը եկա, այն օգնում է, արդեն շատ խոզում, քանի անգամ առանց քեզ ենք համերազիշում, նայդ ինչ հատության է ստացվում, միսը արդեն ջուրը սաղ քաշել է, պետեք ժողովրդյան, ես առանց ջրի դրել էի վրա, հիմա այն ժամանակն է եկել, որ ուզում եմ ավելացնեմ արդեն մեր համեմունքը,
Սա պետք է մի քիչ հիմա տապակվի։ Դրա հետ միասին քիչ աղ։ Այս սոխը մեր առանձին շատ մանր կտրտած, նախորոք ես կտրել եմ, ինչքան հնարավոր է մանր, այս է կանաչու կոշտ մասերն է, կտրել եմ, համեմ եմ կծում մենակ, և մի քիչ կայլ է սամիտ, ավելի շատ համեմ եմ կծելու վերջում, հիմա մի քիչ ձեր հետ էլ միասին պատրաստեմ։ Պետք է ուշադիր լինենք, ոնց են պատրաստում, որովհետև շատ ուտեսներ եմ ցույց տալու այս միջուկով տագայում։ Անուշ, հոտերը այդքան լավն է, չէ՞ ասես։ Այս մեր բլինչիկներ վերջացրեցինք շերտերը, մեր միսն էլ համարյա պատրաստ տապակվել է։ Նախորդ ես տապակը մեր դրել եմ, տաքացել է արդեն, բուսակային ուղ եմ լցնում։ Լավ տաքանում է մեր տապակը, տապակում ենք նրթա բլիթները։ Ես եկ մի չուտքը։